Հանրապետությունում դեռևս շարունակվում է արտակարգ դրության ռեժիմը։ Չնայած մայիսի 4-ին որոշում է կայացվել հանել ազատ տեղաշարժի սահմանափակումը, այնուամենայնիվ քաղաքացիները վարակից հնարավորինս արագ ձերբազատվելու համար պետք է շարունակեն օգտվել պաշտպանիչ միջոցներից։ Կապանի դեղատներում ալկոգելի, դիմակի, ձեռնոցի պակաս չի զգացվում, իսկ ահա մարդկանց հոսքը քչացել է։ Ձեռնոցների, դիմակների վաճառքը, ալկոգելների վաճառքը ավելի քիչ է, բայց դեղատանը միշտ հաճախորդները գալիս են իրենց մշտական դեղորայքը գնելու համար, այսինքն եթե տվյալ հիվանդը միշտ խնդիր ունի շաքարային դիաբետի հետ կապված, գալու է եւ գնելու է իր դեղը, դրա խնդիրը չի լինում։ Դեղագործյունե Գաբրելյանի խոսքով դեղատանը գնի փոփոխությունը վերաբերում է միայն դիմակներին, դա էլ կապված է որակի հետ։ 30 դրամանոց դիմակը կարանտինի օրերին 150 դրամ էր, հիմա արդեն 140-ով է վաճառվում։ Ներմուծում չկար, դրա համար թանկացել էր, այսինքն իրականում չէին ներմուծում եւ արդեն երբ սկսեցին կարել եւ դիմակները կարում էին, արդեն շատացել էր եւ դրանից էր թանկացել։ Մեր այցելած դեղատներից միայն մեկում կար բժշկական դիմակ, չնայած նրան, որ Հայաստանում դիմակի խնդիր կա, այնուամենայնիվ խորհուրդ չի տրվում գնել անհատներից։ Սա բժշկական դիմակ է, իսկ սա կարված դիմակ է, բայց ստերիլիզացված։ Այսինքն ստերիլիզացված դա նշանակում է, որ կարող ենք օգտագործել, այսինքն պաշտպանում է ինքը։ Տնային պայմաններում կարած դիմակը դա խստիվ արգելվում է օգտագործման համար։ Իսկ եթե կարվել է եւ ստերիլիզացվել է հատուկ պայմաններում, դա արդեն կարող ենք օգտագործել։ Վերջին ամիսներին շուկայում հայտնված մեծ քանակությամբ տարբեր ապրանքանիշների մասին համաճարակաբանը դժվարացավ կարծիք հայտնել։ Ցանկացած դիմակ իհարկե խնդիր իհարկե կարող է լինել որակի հետ կապված, եւ միանշանակ խոսել դրա որակի մասին դժվար է, որակից է ավելի ուրիշ հարց է կարևոր, ասենք ինչու համար է պետք գրել դիմակ, որտեղ է պետք գրել այդ դիմակը, ով պետք է գրի, սրանք է կարևոր հարցերը, թե չէ մասսայական դրսում ասենք նույն փողոցում քայլելուց դիմակ գրելը դա որևէ կերպ մարդուն չի պաշտպանում, ավելի շատ դա ստեղծում է կերպ պատկերացում, որ դու պաշտպանված ես, որևէ նշանակություն չունի, եթե դու ասենք փողոցում ման ես գալու ու դիմակ ես գրում, հա դա ոչ մի ձևով չի կարող պաշտպանել, եթե խոսքը գնում է ասենք նույն կորոնավիրուսից։ Դեղատան մենեջերը նշում է, մարդիկ նախապատվությունը տալիս են առավել մատչելի գին ունեցողին։ Հիմա դիմակի գինը արժե 140 դրամ, դրանք կարված ստերիլիզացված դիմակներն են, եւ կա բժշկական դիմակ, որը արժե 210 դրամ, ավելի շատ գնում են մաչելի դիմակները։ Դեղատներում պահանջարկ վայելող ապրանքը այսօրերին դիմակներն են, մինչդեռ խորհուրդ է տրվում առավել շատ հետևել հիգենայի կանոններին եւ իհարկե հաճախակի լվանալ ձեռքերը։